Ողջույն, Սիվինեթի տաղավարում այսօր հյուրընկալել եմ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին, բարձր պարոն Բադալյան։ Պարոն Բադալյան, չնայած կորոնավիրուսային իրավիճակի Հայաստանում, իհարկե մի փոքր արդեն դուրս են գալիս ուրեմն սահմանափակումներից, սակայն շարունակվում է բավական սուր ներքաղաքական պայքարը Հայաստանում, ավելին ոչ միայն շարունակվում, այլ ինքը դուրս է գալիս բոլորովին կարելի ասել ինչ-որ զարգացման նոր մակարդակ, և որտեղ ներգրաված են բոլոր կողմերը և հանրային ուրեմն իմաստով, արդեն բացի հրապարակային հայտարարություններ են անում, և կարծես թե բացում են նաև նոր խաղակարտեր, հա, Նիկոլ Փաշինյանի վարչապետի մամուլի խոսնակը հայտարարում է, որ Միքայել Մինասյանը, Արթուր Վանեցյանը ունեցել են փայաբաժիններ կամ ձեռք են բերել կամ վաճառել են Հայաստանի համար շատ կարևոր ուրեմն և առանցքային ընկերություններում, հետո նրան հերքում են կամ հաստատում են, դատական հայցեր են ցանկանում ներկայացնել, և Միքայել Մինասյանն է բացի բաց նաև խոսում, հրապարակումներով հանդես գալիս և տեսանյութով, տեսաուղերձով հանդես գալիս և ասում, որ իրականում ինչ ա եղել։ Այ ինչպես կբնութագրեք այս իրավիճակը, ինչու մենք ունենք սա հիմա։ Կարծում եմ, սա որոշակիորեն օրինաչափ իրավիճակ է հեղափոխությունից հետո ընկած ժամանակահատվածի զարգացման տրամաբանության առումով, և այստեղ դրսևորվում են մի քանի շերտային գործընթացներ ընդհուպ արտաքին և իհարկե բնականաբար ներքին իրավիճակով պայմանավորված։ Մեծ հաշվով Հայաստանում ներկայումս ընթանում է, այսպես ասեմ, քաղաքական պայքար ապագա խորհրդարանում նոր դիրքավորման համար։ Բոլորի համար պարզ է, որ հաջորդ խորհրդարանի ընտրությունը լինելու է ոչ այն տրամաբանությամբ, որը եղավ արտահերթ ընտրությունը, այսինքն իրավիճակ է զարգանալու, հանրային տրամադրություններ են փոխվելու և այլն, և այստեղ հարաբերակցության փոփոխության շատ մեծ հավանականություն կա։ Եթե նույնիսկ խոսենք այն մասին, որ մեծ հավանականությամբ գործող իշխանությունը կկարողանա պահել մեծամասնությունը, համենայն դեպս ներկայիս գնահատմամբ, այդուհանդերձ մնացյալ տիրույթում ուժերի հարաբերակցությունը կփոխվի, և ներկայումս կարծում եմ պայքար ընթանում առնվազն երկրորդ, երրորդ դիրքի համար, և մենք տեսնում ենք այդ պայքարի դրսևորումները այն սուբյեկտների շրջանակում, որոնք ունեն քաղաքական հավակնություն Հայաստանում, որովհետև դուք թվարկեցիք Միքայել Մինասյան, Արթուր Վանեցյան, մենք տեսնում ենք նաև գործընթացը Խաչատրյանների ընտանիքի բիզնեսի շուրջ, որը ես ևս դիտարկում եմ ընդհանուր առմամբ այս տրամաբանության մեջ, միևնույն ժամանակ բառացիորեն նախորեին հայտարարվեց ազգային ժողովրդավարական բևեռի ձևավորման գործընթացի մասին, որն անում են Շիրայշ Սեֆիլյանը և գաղափարակից ուժերը, որի առանցքում ըստ ամենայնի կլինեն Սասնա ծռերը և գաղափարակից մնացած ուժերը, որոնք կմիավորվեն, ակնառու է, որ այս բևեռի ձևավորումը ևս այս պայքարի գործընթացին ներգրավելու ավելի ակտիվ և ավելի մրցունակ կերպով ներգրավելու ձգտում է և ջանք է, և այս տրամաբանությունը կարծում եմ շարունակվելու է, սրան պետք է նայել նորմալ, բովանդակային առումով մենք կարող ենք խնդիրներ ունենալ, այսինքն հարցեր ունենալ հասարակությունը բոլոր սուբյեկտներին, մասնակիցներին, որակական առումով և այլն, բայց տրամաբանությունը կարծում եմ դա է քաղաքական պայքար առնվազն երկրորդ և երրորդ դերի համար, և ընդդիմության, այսպես ասեմ, լոկոմոտիվ դերի համար։ Միևնույն ժամանակ ես մի կարևոր բան եմ նշեմ, միևնույն ժամանակ այս գործընթացի խորքում կա նաև խոշոր կապիտալի խնդիրը։ Սա առանցքային խորքային խնդիր է մեր քաղաքական, հասարակական, քաղաքական կյանքի համար։ Մենք գիտենք, որ Հայաստանում քաղաքականությունը հիմնված է եղել կապիտալի և իշխանության սերտաճման վրա, մեծ հաշվով սա է եղել հայկական քաղաքականության առանցքը։ Հեղափոխությունից հետո քաղաքական իշխանությունը և կապիտալը տարանջատվել են, բայց սկզբունքորեն կապիտալի դաշտում վերաբաշխում կամ կապիտալի, այսպես ասած, ստատուս քվոյի փոփոխություն չի եղել, իսկ խոշոր կապիտալը ուզենք թե ոչ, ինչքան է կապիտալը մնացել է հին քաղաքականության հետ, մեծ հաշվով, այո, այն դասավորությունն է, այն հարաբերակցությունն է, որը եղել է մինչև հեղափոխությունը, որոշ խմբեր լոյալություն հայտնել են իշխանությանը, պայմանավորվել են իշխանության հետ խաղի նոր կանոնների շուրջ, չեն ցուցաբերել քաղաքական հավակնություն և կարողացել են պայմանավորվել, գուցե այսպես, բայց հիմնական առումով այստեղ խնդիրը մնացել է, իսկ կապիտալը քաղաքականության գլխավոր շարժիչներից մեկն է, ինչպես էլ որ մենք ինստիտուցիոնալ կերպով բաժանենք քաղաքականությունը և կապիտալը, և այստեղ բնականաբար նոր իշխանությունը, քանի որ չի հաջողվում փոխել այդ հարաբերակցությունը այլ ճանապարհով, նաև տնտեսական քաղաքականության ճանապարհով, առաջանում է քաղաքական կոնֆլիկտ,
այն խմբերի, այն կրողների մոտ, որոնք ունեն նաև քաղաքական հավակնություն, քաղաքական իշխանության հավակնություն։ Դասը կապիտալին դեռ կանրադառնանք 1-2 հարց հետո, բայց ինձ մի հարց հետաքրքրում, երբ որ նայում եմ ես դիսկուրսը, հետևում եմ իշխանություն, նախկին իշխանություն դիսկուրսին, տպավորություն է, որ իշխանությունը ընդդիմությունը եկել է իշխանության, նախկին ընդդիմությունը, բայց իրեն պահում է ընդդիմության նման, շարունակում է պահել ընդդիմության նման։ Նախկին իշխանությունը տեղափոխվել է ընդդիմադիր դաշտ, բայց իրեն զուտ դիսկուրսի տեսանկյունից ոնց որ պահում է իշխանության նման, այսինքն եթե իրեն ինչ-որ բան են ասում, ասում է կդիմեմ դատարան, ես կանեմ, այն կանեմ, հա, կհերքեմ, կհաստատեմ, ինչ-որ ես, ինչու ունենք այս իրավիճակը, այսինքն ունենք իշխանություն, որ այդպես էլ չի դառնում ամբողջությամբ իշխանություն զուտ դիսկուրսի գոնե տեսանկյունից, շարունակում է կարծես հեղափոխական գործընթացը, եւ ունենք ընդդիմություն, որը որ իշխանական ուրեմն մտածելակերպով է։ Հեղափոխական ռեսուրսը, երբ նշեցի ես կապիտալի խնդիրը, հեղափոխական ռեսուրսը դա նոր իշխանության համար քաղաքական պաշտպանության խնդիր է, քաղաքական պաշտպանության տեխնոլոգիա է, եւ քանի որ մենք տեսնում ենք բավական ագրեսիվ մարտավարություն խոշոր կապիտալի կրող խմբերի մոտ քաղաքական կարողչական տեսանկյունից, այստեղ իշխանության պաշտպանական ռեակցիան առավելապես հիմնվում է հենց հեղափոխական ռեսուրսի վրա եւ փորձ է արվում դրանով հակադրվել։ Անշուշտ սա բավական սահմանափակ ռեսուրս է եւ հնարավոր չէ անվերջ այս ռեսուրսը օգտագործելով դիմակայել, ինչպիսին կլինի այս ժամանակահատվածը կառավարման արդյունավետության տեսանկյունից, գալիորեն պայմանավորված է թե այդ քաղաքական հարաբերակցությունը ինչպիսի ընթացք, ինչպիսի զարգացում կստանա, եւ մենք կգանք արդյոք հենց այն նոր իրավիճակին, երբ այդ նոր խաղի կանոնների շուրջ կլինի համընդհանուր պայմանավորվածություն, ընդդիմությունը իրեն ընդդիմությամբ, պես կպահի իշխանությունը իրեն կպահի իշխանությունը։ Այ որը կլինի իշխանության ռեսուրսը, երբ որ ավարտի կամ զգան, որ այլևս չի աշխատում հեղափոխական ռեսուրսը, հա, ամեն անգամ massաներին դիմելու եւ massաների միջոցով ինչ-որ քննի լուծելու, որը կդառնա իշխանության ռեսուրսը, դա ես կարծում եմ բոլոր տեղերում, այսպես ունիվերսալ մի բան է, առանցքում գոնե, դա կառավարման արդյունավետությունն է, երկրում խնդիրների լուծման արդյունավետությունը, հանրային երկխոսության արդյունավետությունը, կարծում եմ ամեն ինչ կառուցվում է հենց այս առանցքի շուրջ, եւ ներկայումս իմ գնահատմամբ իշխանությունը անշուշտ գիտակցում է, որ եթե հեղափոխական ռեսուրս հնարավոր չէ անվերջ օգտագործել որպես քաղաքական տեխնոլոգիա եւ քաղաքական մարտավարության առանցք, միևնույն ժամանակ փորձ է արվում այս ժամանակատվածը դրանով պահել իմ գնահատմամբ, մինչեւ որ կլուծվի կառավարման արդյունավետության առանցքային խնդիրը, որովհետև կա նոր թիմ, որը եկել է իշխանության, որը բացարձակապես փորձ չի ունեցել, եւ ընդհանրապես Հայաստանում եղել է այդ խնդիրը, քանի որ մենք գործ ենք ունեցել փակ բաժնետիրական սկզբունքով կարծր կառավարման համակարգի հետ, դրանից դուրս գործնականորեն կառավարման փորձ չի ձևավորվել որևէ առումով, նկատի ունեմ միայն պետական կառավարում, այլ ընդհանրապես կառավարման փորձի խնդիր ենք ունեցել մենք այդ փակ բաժնետիրական համակարգից դուրս, եւ այս խնդիրը անշուշտ իրեն զգացնել էր տալու հեղափոխությունից հետո։ Մենք տեսնում ենք կադրային սղություն, այսինքն կադրերի ընտրության հարցում սղություն, մենք տեսնում ենք քաղաքական առաջնահերթությունների գերակայություն այս դիմակայության պայմաններում, սա իմ գնահատմամբ որոշակի օրինաչափ ընթացք է, որ հեղափոխությունից հետո պետք է անցնենք։ Խոսեցիք ուրեմն խոշոր կապիտալի մասին, Հայաստանում ընդունվեց երևի 2 շաբաթ առաջ կամ 3 շաբաթ առաջ ընդունվեց վերջնականապես ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը, կարելի է ասել ըստ իմ գոնե դիտարկումների դրանից հետո բավական ուրեմն շեշտակի աճեց այդ քաղաքական կրքերի տակացման ուրեմն աստիճանը Հայաստանում, հա, որովհետև ասում են, որ սա կուլակաթափման օրենք է, ընդդիմադիրներն են ասում, որ քաղաքական մահակ է դառնալու, վերաբաշխելու է սեփականությունը եւ այլ եւ այլ։ Արդյոք կապում եք դուք էլ այս օրենքի ընդունման հետ այս քաղաքական կրքերի բորբոքումը նաեւ։ Օրենքը անշուշտ շատ կարեւոր է, իդեպ արժե հիշել, որ օրենքի եւ կարող այն դառնալ քաղաքական մահակ։ Օրենքի նախաձեռնությունը գալիս է դեռևս նախորդ իշխանությունից, եթե չեմ սխալվում, դա միջազգային որոշակի պարտավորությունների շրջանակում էր, որ Հայաստանը պետք է ունենա այդ մեխանիզմը, պարզապես դա ստանձնվել էր, սակայն օրենսդրական նախաձեռնության ընթացք դեռևս չէր տրվել, սա էական հանգամանք է իմ կարծիքով։ Ինչ վերաբերում է բուն օրենքի ընդունմանը, ես կարծում եմ սա իհարկե կարևոր նոր իրավիճակ է հետհեղափոխական զարգացումներում, բայց չեմ կարծում, որ կոնֆլիկտը պայմանավորված է հենց դրանով, կոնֆլիկտը
խոշոր կապիտալի այդ գրողների, քաղաքական հավակնություն ունեցող այդ խմբերի եւ քաղաքական նոր իշխանության միջև անխուսափելի էր լինելու անգամ այդ օրենքը չընդունված լինելու պարագայում, այսինքն օրենքը այստեղ գուցե ինչ որ թեթև առիթ է, ինստիտուցիոնալ հենք է այդ ամեն ինչ իրականացնելու։ Կարծում եմ մինչ այդ էլ իշխանությունը այս կոնֆլիկտում էր, մենք սա տեսնում էինք տարբեր առիթներով եւ սա թափ էր հավաքելու, գիտեմ թափ է հավաքելու խորհրդարանի ընտրության մոտենալուն զուգահեռ։ Մենք կարող ենք ունենալ զարգացում, որը կբերի արտահերտ ընտրության որոշման թե ոչ, միևնույն է, խորհրդանի հաջորդ ընտրությանը մոտենալուն զուգահեռ այս կոնֆլիկտը սրվելու էր, անկախ նրանից, թե ինչպիսի օրենքներ կընդունվեին, որտեղ լուծումը կապիտալի լեգիտիմացման, կապիտալի եւ հանրային համերաշխության այս համաձայնությունների խնդիրը պետք է լուծում ստանա։ Հայաստանում գոյություն է ունեցել տնտեսություն, որը լեգիտիմ փաստորեն չի եղել հանրության համար, եւ քանի դեռ այս խնդիրը լուծում չի ստացել, այստեղ կոնֆլիկտային իրավիճակներ լինելու են անխուսափելի անկախ որևէ օրենքից, որովհետեւ ինքնագնահատմամբ հարուսները միշտ լեգիտիմ չէ։ Այս խորքային խնդիրը, այստեղ կան սուբյեկտիվ գործոններ, կան օբյեկտիվ զգալիորեն, այո, եւ այս խնդրի լուծումը խորքային առումով, եթե մենք չունենանք, կոնֆլիկտային այս փուլերը անընդհատ են լինելու։ Կա այդ, այսպես ասենք, յուրացվածը վերադարձնելու խնդիրը, որը քաղաքական նշաձող է դարձել Հայաստանում։ Այս խնդրի ուղղությամբ անընդհատ կա ճնշում իշխանության վրա, ինչու է ուշանում վերադարձը կամ ինչպես է լինելու վերադարձը։ Մենք տեսնում ենք, որ այս մեխանիզմների հարցում էլ չկան հստակություններ, եւ այս բոլոր հարցերը անխուսափելի վերելու են այդ կոնֆլիկտին, անկախ նրանից օրենքը լիներ թե ոչ։ Այս փուլում ես ուշադրություն կդարձնեի մի հանգամանքի վրա, որ այս ակտիվ փուլը սկսեց Լավրովի հայտնի հայտարարություններից հետո, որոնք Հայաստանում բավական թեժ զարգացումներ գեներացրեցին, սկսեց իշխանության հանդեպ Արցախի հարցով պահանջով, եւ հիմա տեսնում ենք շարունակվում է արդեն թեժացող կոնֆլիկտով։ Ես դրա համար նշեցի, որ այստեղ ընդ կարող ենք տեսնել արտաքին շրջանակ, որովհետեւ հայաստանյան քաղաքական սուբյեկտները, հատկապես նախկին իշխանության առնչվող շրջանակները, թեև սա հատուկ ընդհանրապես երևի թե բոլորի համար, ակտիվություն ցուցաբերում են, ներքին քաղաքական ակտիվություն, ակտիվության բուրըն դրսևորներ ցուցաբերում են արտաքին որոշակի ազդակներ ստանալու դեպքում։ Ես Լավրովի հայտարարություն եմ խնդրում, Լավրովի հայտարարությունը, որ հիշատակեցիք, որին ուզում էի ես անդրադառնալ մեր հարցազրույցի ժամանակ, խփեց մի քանի կարևոր եւ էմոցիոնալ կետերի, հա, գազ, որը որ սոցիալ-տնտեսական իրավիճակում բավականին, ուրեմն, էմոցիոնալ է ընկալվում հասարակության մեջ, եւ Արցախյան հակամարտություն, որի վերաբերյալ իշխանությունը, որ ասում է, մենք ձևավորում ենք նոր բովանդակություն, բայց Լավրովն ասում է, գիտեք ինչ, ոչ, դեռ հին բովանդակությունն է, մի բան էլ փուլային տարբերակն է, առաջարկել ենք փաստաթուղթ, ընդունվել է, քննարկում ենք, եւ իշխանությունը պաշտպանվում է կամ հերքում է ամեն ինչը։ Այ ինչու արվեցին այս հայտարարությունները, արդյոք դա Ռուսաստանի հետ ունեցած խնդիրների արտացոլանքներ մեր իշխանությունների, եւ խնդրում եմ ուշադրություն դարձրեք Լավրովի այդ հայտարարությունից հետո չանցավ, չգիտեմ, 1-2 շաբաթ, եւ հայտարարվեց այդ սիգարետների ծխախոտի պատմության մասին, հա, որ մեծ բեռ է, ուրեմն, Հայաստանից մաքսանենք ճանապարհով հայտնվել Ռուսաստանում։ Արդյոք սա կապ ունի իշխանության, նկատի ունեմ Հայաստանի իշխանության հետ Ռուսաստանի խնդիրների մասով, որովհետև հավանաբար այդ սխեման գործել է մինչև այդ, հա, հավանաբար այդ սխեման աշխատել է եւ նախկինում, բայց հիմա դա բացահայտվեց։ Որոշ քաղաքագետներ կարծում են, որ այո, կապ կա, եւ նաեւ կապել է անձամբ ընտանիքի հետ, այդ բերի հետ կապված, հա, ասացին Հրաչյա Հակոբյանն է, եւ նա հերքեց այդ լուրը, որ այսինքն արդեն ուղակի, այսպես ասած, հարված է նաև ընտանիքին։ Այստեղ երկու հանգամանք կա, կա Ռուսաստանի գործողությունների մոտիվը եւ հաշվարկները, եւ դրա հանդեպ հայաստանյան սուբյեկտների վարքագիծը։ Լավրովի հայտարարությունները, ես կարծում եմ, բավական երկակի խաղի իմաստ ունեին, որովհետեւ դրա վկայություն կարող ենք դիտարկել այն, որ թվում է, թե Ադրբեջանում այդ հայտարարությունները պետք է ոգևորություն առաջացնեին, բայց տեսանք մի քիչ այլ ռեակցիա, այնտեղ քննադատություն առաջացրին իրենց արտգործնախարար Մամեդյարովի հասցեին։ Այնտեղ էլ իրենց ներքին հաշվարկը, այսինքն, այո, ես կարծում եմ Լավրովը այստեղ երկակի խնդիրներ լուծելու նպատակ ուներ իր այդ հայտարարությամբ, եւ խնդիրներ ռուս-թուրքական, կարծում եմ, ընդհուպ ռուս-թուրքական դաշտում Ադրբեջանի միջոցով, այսպես ասեմ։ Հայաստանում Լավրովի հայտարարությունները դիտարկվեցին հնարավորություն իշխանության վրա քաղաքական ճնշում գործադրելու։ Այստեղ հավանաբար ներգրավում են նաև ռուսական տնտեսակաղակական ազդեցիկ շրջանակներ, որոնք
նախկին իշխող համակարգի տարբեր թևերի հետ ունեն կապեր եւ ունեն ընդհանուր շահեր եւ հարմար միջավայր նկատվեց, որ հնարավոր է Հայաստանում քաղաքական ճնշումը իշխանության հանդեպ ուժեղացնել։ Կոնկրետ ծխախոտի գործոնը այստեղ շատ կարեւոր նշանակություն ունի, թե հատկապես ինչ շրջանակներ են այդ ծխախոտի պատմության համար պատասխանատու։ Մենք տեսանք քարոշչական գրոհը Նիկոլ Փաշինյանի ուղղությամբ, եթե այդ գրոհը իրականությանը համապատասխանում, այսինքն եթե իսկապես այնպես է, ինչպես որ կա, սա մի իրավիճակ է։ Եթե դա պարզապես կեղծ գրոհ էր, որ իրական պատասխանատու շրջանակներ փորձեցին օգտագործել սեփական պատասխանատվությունից խուսափելով, ապա այստեղ մեկ այլ պատմություն է, որտեղ այս դեպքում ծխախոտի պատմությունը կարող է աշխատել հենց այդ շրջանակների դեմ, որտեղ բացահայտվեց, որ եւ արտադրող է ինչ որ առումով կապ ուներ նախկին իշխանությունների հետ։ Ես այո, հենց դա նկատի ունեմ, որ սա իրականում կարող է քարոշչական տիրույթից դուրս հարված լինել հենց այդ շրջանակներին, ոչ թե իշխանությանը։ Բայց ընդհանուր առմամբ արտգործնախարարն էլ խոստովանեց, որ կան հայ-ռուսական խնդիրներ, որոնք քննարկվում են եւ խորքային խնդիր կնշանակեր, եթե դրանք չլինեին։ Այստեղ ընդհանուր իմի բերելով շատ ժամանակ չխրելու համար ասեմ, որ հայ-ռուսական խնդիրը, ես կարծում եմ, հայկական պետականության ինքնիշխանության խնդիրն է, որովհետև ռուսական պետական քաղաքականությունը եւ հայկական անվտանգության շահերը մինչ այժմ համենայն դեպս ակնհայտորեն տարամետ դրսևորում ունեն, եւ քանի դեռ Ռուսաստանը այս ռեգիոնում իր քաղաքականության գլխավոր խաղընկեր դիտարկում է Թուրքիային եւ նրա միջոցով որոշակյորեն միջնորդավորված Ադրբեջանին, հայ-ռուսական խնդիրները անխուսափելի են եւ սրանց ազդեցությունը հնարավոր է մեղմացնել հենց բաց քննարկելով, որտեղ եթե Հայաստանը այս ամեն ինչի հանդեպ լռում է, մենք տեսնում ենք դրա հետևանքը ապրիլյան պատերազմի օրինակով, եւ այդ իմաստով այդ խնդիրները բնական են, եւ մենք այդ խնդիրների միջով անցնելուց պետք է կողմնորոշվենք ի վերջո ինչպիսին է մեր հարաբերությունը դաշնակցային, միջպետական թե վասալային։ Իհարկե նաեւ չեր խանգարի հասկանալ Ռուսաստանի քաղաքականությունը մեզանում Երևանում, որովհետեւ հայտարարում ենք, որ Ռուսաստանը մեր խնդիրները քննարկել նշանակում է հասկանալ փոխադարձ մեր դաշնակիցն է, բայց ունենք լուրջ ուղեղային կենտրոններ, որոնք իսկապես զբաղվում են Ռուսաստանով եւ փորձում են հասկանալ, թե ինչպիսին է Ռուսաստանի քաղաքականությունը փոխադարձ է, որովհետև այնտեղ էլ բացարձակ փորձ չկա, ցանկություն չկա հասկանալ ընդհանրապես։ Հատուկ են մարդիկ, որոնք իսկապես գիտեն ինչ է կատարվում։ Պետություն է եւ ունի իր շահերը եւ դաշնակցային հարաբերությունը ենթադրում է հաշվի առնել։ Այդ առումը որոշակի շահերի իներցիա կա նախկինից եկած։ Պարոն Բադալյան, Միքայել Մինասյանը շանս ունի քաղաքականության մեջ Հայաստանյան։ Եթե կոնկրետ խոսենք ընթացիկ իրավիճակով, ես կարծում եմ Միքայել Մինասյանը որևէ պատրանք չունի, որ կարող է ներկայումս պայքարել իշխանության համար։ Ես դրա համար նշեցի, որ սա պայքար չէ իշխանության համար, սա պայքար է ընդդիմադիր դաշտում առաջատարության համար։ Միևնույն ժամանակ, այստեղ շատ հետաքրքիր հանգամանք է այն, որ բավական թեժ մրցակցություն կա ոչ միայն ընդհանուր ընդդիմադիր դաշտում գերակայության ուղղությամբ, այլ նաև նախկին իշխող համակարգի շրջանակում կա մրցակցություն, թե հատկապես որ ուժն է այդ համակարգի, որ խումբն է, այսպես ասեմ, ընտրազանգվածին տնորինելու, առաջնորդելու։ Մենք այստեղ տեսնում ենք առնվազն երկու բացահայտ հավակնություն տեսնում ենք։ Մեկը Ռոբերտ Քոչարյանն է, որը հավակնում է լինել մոբիլիզացնող այդ ռեսուրսի։ Մյուսը կարող ենք դիտարկել Միքայել Մինասյանին, այստեղ որոշակի դերակատարում կամ որոշակի նշանակություն կարող է ունենալ Արթուր Վանեցյանը, որովհետև շատ հետաքրքիր էր, որ վարչապետի շրջապատից գծվեց այն թեզը, որ նա հավաքագրված է այլ պետության հատուկ ծառայությունից, իհարկե այս հարցը տարօրինակորեն լրության են մատնում իրավապահները եւ վարչապետն ինքը, որտեւ սա չափազանց կարեւոր հայտարարություն է, որը պետք է կամ հերքվի, կամ հաստատվի։ Հարցի տեսքով հնչեցվեց, որևէ կապ չունի, սա առանցքան, ի վերջո մենք պետության մասին ենք խոսում եւ պետության անվտանգություն, եթե եղել է այդպիսի բան, պետք է հստակ ասվի, եթե չի եղել, պետք է հերքվի։ Սա մի կողմ։ Մենք տեսնում ենք, այս մրցակցությունը կա եւ այդ նախկին իշխանության շրջանակում բավական ակտիվ պայքար, թե ով է լինելու առաջատարը եւ այդ շրջանակը առաջնորդողը։ Հանրապետական կուսակցությունը ընտրությանը 60,000-ին մոտ ձայն ստացավ, նկատի ունեմ արտահերթ ընտրությանը։ Հիմա մենք կարող ենք ասել, որ առնվազն 60,000 ձայնի համար պայքար կա, առնվազն, եւ այստեղ այդ նախկին իշխանության ընտրված զանգվածը ինքը շատ սահմանափակ է, հասկանալի է։
այն մի քիչ կարող է ավելանալ, բայց միևնույնը չի կարող ներկայումս հավակնել իշխանության ընդրազանգվածից ավելին լինելուն, բայց սա շատ կարևոր թիվ է եւ բնականաբար պայքար կա թե ով է այս թիվը ղեկավարել։ Իդեպ համագործակցություն տեսնում եք Միքայել Մինասյանի թիմի եւ Արթուր Վանեցյանի թիմի միջեւ, որովհետեւ բավական հետաքրքիր այսպես ասած պասերով են խաղում։ Արթուր Վանեցյանը հայտարարում է, որ ինքը հանդիպել է Միքայել Մինասյանի հետ, բայց չի ասում ինչի մասին է խոսել, ասելով, որ 3 հոգի գիտեն դրա մասին։ Հետո այդ ընթացքում վարչապետի աշխատակազմ եւ այլ լռում են դրա մասին, ու գալիս է մի բան, որ Միքայել Մինասյանը արդեն պատմում է, թե ինչի մասին են խոսել, ասելով, որ Արթուր Վանեցյանը սուրհանդակ էր, ես խոսում էի Նիկոլ Փաշինյանի հետ եւ ինչ են առաջարկել, ինքը ինչից հրաժարվել։ Դե կարևորույթ կարող ենք ասել, որ այստեղ գործ ունենք նույն թիմի հետ։ Բայց ես կարծում եմ քաղաքականությունը մի քիչ բավական բազմաշերտ եւ բարդ գործընթաց է եւ հիմա ակնհայտ է, որ նրանք ունեն ընդհանուր շահեր եւ այդ ընդհանուր շահերը շատ հաճախ գործակցության հիմք են ստեղծում մարդկանց համար, որոնք մեծ հաշվով նույն թիմից չեն։ Մենք հենց Հայաստանի պատմության մեջ տեսել ենք այդպիսի բազմաթիվ դրվագներ։ Այդ ոչ իշխանական հայտնի Բևեռում հաստացի գործակցում էին Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն այստեղ քաղաքականության մեջ բավական բազմաշերտ են երևույթները եւ դժվար է ասել Արթուր Վանեցյանը իսկապես մեկ թիմի մեջ է Միքայել Մինասյանի հետ, թե ներկայումս նրանք փոխադարձաբար աշխատում են ունենալով այդ ընդհանուր շահը եւ ընդհանուր թիրախը, իսկ X պահից նրանք կարող են արդեն լինել այլ թիմերի մեջ, որովհետեւ էլի կրկնեմ, այդ ես ամենևին պատահական չեմ համարում օտարերկրյա հավաքագրման թեզի շրջանառությունը, որտեւ ես սա կարող եմ դիտարկել որպես քարոշչական հնարք, բայց չափազանց լուրջ է բովանդակային առումով զուտ քարոշչական որպես քարոշչություն օգտագործելու համար, որտեղ այստեղ կարող են առաջանալ հարցեր ընդհուպ արտաքին դաշտերից, եւ այստեղ Արթուր Վանեցյանի մասով կարող է այդ հարցը առաջանալ, ընդ որում Միքայել Մինասյանի հայտարարության մեջ Արթուր Վանեցյանը փաստացի ներկայացվում է որպես Նիկոլ Փաշինյանի հանցակից, եթե խոսենք այս տարբերակով, որովհետեւ կապ չունի, որ նա եղել է սուրհանդակ, նա փաստացի հանցավոր բովանդակության սուրհանդակ է եղել եւ ինչ որ իմաստով պատասխանատու է դառնում դրա համար։ Հիմա հետաքրքիր է, որ այս տեսանյութից հետո այդ դրվագի մասին դեռևս լրություն են պահպանում Արթուր Վանեցյանը եւ Նիկոլ Փաշինյանը, եւ դատախազությունն էլ հայտարարել է, որ ուսումնասիրելու են բովանդակությունը, եւ շատ հետաքրքիր է, այստեղ արդյոք կարող է պարզվել, որ օրինակ Արթուր Վանեցյանը կարող էր իր խաղը խաղալ Նիկոլ Փաշինյանի եւ Միքայել Մինասյանի միջեւ։ Այ հենց Արթուր Վանեցյանի դերի ու նշանակության մասին գործոնի, որը որ տնտեսագիտության մեջ կա հետեւյալ հայտարարություն՝ սև կարապ, այսինքն ինչ որ մի երևույթ, որը գալիս է չգիտես որտեղից, բավական մեծ ազդեցություն է թողնում, հետո սկսում են post-factum գնահատել այդ երևույթի ազդեցության մասշտաբներն ու կարևորությունը եւ այլ եւ այլ։ Արթուր Վանեցյանը, որի մասին որևէ մեկը կարելի ասել լայն իմաստով չգիտեր հասարակությունում, դառնում է ԱԱՑ ղեկավար, բավական մեծ հնչեղություն է ստանում նրա ղեկավարությամբ իրականացված որոշակի գործողությունները ԱԱՑ-ի, հայաստանյան իրականության համար ոչ սովորական մի բան է տեղում ունենում ԱԱՑ ղեկավարը պաշտոնապես եւ հանրային հայտարարություններ է անում, կարելի ասել քաղաքական հայտարարություններ, հետո դուրս է գալիս իշխանություններից եւ սկսում է իշխանություններին քննադատել։ Այ ինչու՞ն էր նրա դերն ու նշանակությունը։ Արդյոք կար ի սկզբանե ինչ որ դեր, որ ինքը ստանձնել էր եւ իրականացնում էր, եթե հիմա post-factum նայում ենք, թե չկար նման բան։ Եկ ընդհանրապես հեղափոխության պարագան ես կարծում եմ ինքը բավական բազմաբաղադրիչ է, եւ վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտնի է հիասթափվածների խմբերն էր թվարկում, թե ովքեր են հիասթափվել, ինչի համար հեղափոխությունից։ Ես կարծում եմ փաստացի նա թվարկում էր այն խմբերը, որոնք այս կամ այն կերպ որոշակի դեր են ունեցել հեղափոխական գործընթացում եւ դրա անարյուն թավշյա հաջողության հարցում։ Եվ հնարավոր է, որ Արթուր Վանեցյանին կարող ենք դիտարկել հենց այս խմբերի, այս հեղափոխության բաղադրության, այս բազմաբաղադրիչ հանգամանքների շրջանակում։ Առայժմ մենք տեսնում ենք ինչ որ գործընթացի բացում, թե ուր է տանելու այս բացումը, ցույց կտան զարգացումները։ Առայժմ ակնհայտ է, որ Վանեցյանը որոշակի դերակատարում է հիմա ստանձնում
իշխանությունից դուրս, այսինքն պաշտոնը թողնելուց հետո։ Եվ այդ դերակատարումը բավական համենայն դեպս հարցեր է առաջացնում, մենք տեսնում ենք։ Եվ այդ հարցերի պատասխաններից հնարավոր կլինի եզրակացնել, թե ինչի հետ գործ ունենք, արհեստականորեն ուրճացված ինչ-որ բանի, որը իրականում որևէ պատճառը հետևանքային կապով, որևէ լուրջ քաղաքական արմատ չունի, թե իսկապես գործ ունենք մի բանի հետ, որը հեղափոխության հենց սկզբից այսպես ներքաշվել է եւ հիմա ունենում է որոշակի զարգացում այլ տիրույթում։ Հաջորդ իշխանությունը եւ հաջորդ ընդդիմությունը, կատարում հաջորդ ընտրություններից հետո կամ ընթացքում, ինչ եք կարծում, կլինի կոալիցիոն իշխանությունը։ Քիչ հավանական եմ համարում կոալիցիոն իշխանության հանգամանքը, որովհետեւ քանի դեռ կա նախկին իշխող համակարգի ակտիվությունը, ես կարծում եմ համենայն դեպս առաջիկա անդրական ցիկլում ներկայիս քաղաքական ղեկավարությունը, քաղաքական մեծամասնությունը ունի մեծամասնությունը պահելու հնարավորություն։ Չի լինի դա 70%-անոց, բայց կարծում եմ 50+1, այսպես ասած, այս տարբերակով պահելու հնարավորություն ունի։ Գոնե առայժմ գնահատմամբ, որովհետև կարծում եմ կոալիցիոն իշխանության համար ներկայումս Հայաստանում չկա, չի ուրվագծված այն քաղաքական ներկապնակը, որտեղ հնարավոր է գնահատել, թե ահա այս ուժերի միջև կլինի կոալիցիա։ Շատ հետաքրքիր է, թե ինչպիսի զարգացում կունենա իշխանությունը իր ներսում, այսինքն այնտեղ կլինեն բաժանումներ, որովհետև հիմա եթե տեսնենք ինչ որակով կանցկացվեն ընտրությունները, ընտրությունների որակն իր հերթին իհարկե սա լինելու է առանցքային քննությունը, որովհետև հեղափոխությունից հետո ընտրությունը բավական հեշտ է անցկացնել ժողովրդավարական սկզբունքով, այլ է երբ մարտահրավերները ավելի մեծանում, էմոցիան եւ էներգիան։ Բայց ցանկացած պարագայում ես կարծում եմ ինչպիսին է լինի հաջորդ ընտրության արդյունքը, ես կարծում եմ այդ արդյունքը որոշելու է Հայաստանի հանրությունը, որովհետև որևէ իշխանների հնարավորություն տեսնում եք, որ կարող է լինել կերտիկներ եւ Եթե անգամ լինի փորձ, ես չեմ կարծում հնարավորություն, որ կա տարբերակ այդ կեղծիքներով ինչ-որ նոր իրականություն ձևավորել, որովհետև ես կարծում եմ Հայաստանում տեղի ունեցածի առանցքային նշանակությունն այն է, որ հասարակությունը, այսպես ասեմ, ստացավ իշխանություն ձևավորելու եւ քաղաքական process տնորինելու մեխանիզմը, հնարավորությունը։ Որևէ հաջորդ իշխանություն չի կարող ունենալ քաղաքական կայունություն, եթե չեր խոսի հասարակության հետ, եթե ինքը չհենվի հասարակության վրա։ Սա ես կարծում եմ ոչ թե պարզապես այսպես տեսական գեղեցիկ խոսքեր են, այլ հենց հայաստանյան իրողությունից բխող։ Այսինքն որևէ մեկը չի կարող կարծել, թե հնարավոր է անկայունությամբ Նիկոլ Փաշինյանին հերացնել եւ հետո կայուն կառավարել առանց հասարակության հետ երկխոսության։ Սա գլխավորն է, առանցքայինն է եւ մնացած բոլոր գործոնները զարգանալու են հենց այս առանցքայինը հաշվի առնելով։ Շնորհակալ եմ Հակոբ Պետրոսյանի համար։ Սիմվենտի տաղավարում քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանն էր։